Բարև ձեզ սիրելի ընկերներ, գաղափարակիցներ, արդյուն ենք շարժման համակիրներ, մի քանի գործընթացեր կապված ես հիմա ուղիղ եթերում անդրադարձ կանեմ, նախ առաջին հերթին կուզենայի մի շատ հետաքրքիր հարցազրույցի եմ հանդիպել հրապարակ AM կայքում, հարցազրույցավար Լուսինե Շահվերդյանը հարց է տալիս ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Արման Ղազարյանին, հարգելիներս շեշտում եմ, ընդդիմադիր պատգամավոր Հայաստան խմբակցության, ընդդիմադիր պատգամավոր Արման Ղազարյանի, հիշեցնեմ, որ Հայաստան խմբակցությունը, Հայաստան դաշինքը 21 թվականին ձեզանից, հարգելի ընտրողներ, ձայներ էր խնդրում, ասում էր կրելու ենք, հետո եկավ խորհրդարան, ասեց մենք չկրեցինք, բայց հեսա պարլամենտով ենք կրելու, մի քանի անգամ ընդդիմադիր շարժումներ իրականացրեցին ձեզ բոլորիդ, խնդրեցին, որ դուք դուրս գաք փողոց ու քայլեք, մի քանի անգամ դա տեղի ունեցավ, նաև իրենք էլ են Հայաստան խմբակցության պատգամավորներն են, այդ մասին խոսել ես վերջերս մասնավորապես, որ իրենք են եղել նախաձեռնող այդ շարժումների, հետո ազգային ժողովում անընդհատ իրանց բոլոր գործողությունները իրանք կապում են, որ իրանք ընդեղ են, որովհետև հենց իրանք պետքա Նիկոլին հանեն, այդ սա գիտենք։ Հիմա նայեք հարցազրույցը ու դուք ձեր համար ենթադրություններ եւ հետեւություններ անեք։ Լրագրողը հարցնում է. Հայաստան դաշինքի ընտրողները ձայն են տվել իշխանափոխության նպատակով։ Պատասխանն է ընդդիմադիր պատգամավորի. Ես ճիշտն ասած իմ կյանքի եւ մնացած փորձով չեմ տեսել, որ ընդդիմադիր պատգամավորները պետք է իշխանություն փոխեն։ Չկա նման դեպք։ Նայում եմ միջազգային բան, Հայաստանի պատմությունն էլ չկա միտեղ, որ խորհրդարանական ընդդիմությունն իշխանափոխություն անի։ Ես նման բան չգիտեմ։ Սա ընդդիմադիր պատգամավորի, հարգելի ընտրողներ, հարգելի քաղաքացիներ, սա ընդդիմադիր պատգամավորի պաշտոնական դիրքորոշումն է հրապարակային։ Հետևությունները թողում եմ ձեզ, ընդդիմադիր պատգամավորը հայտարարում է, որ կրկնում եմ, որ ինքը իր կյանքի փորձով, կյանքի եւ մնացած փորձով, անկեղծ չգիտեմ մնացած փորձը ինչի մասին է, չի տեսել, որ ընդդիմադիր պատգամավորը պետք է իշխանություն փոխեն։ Հետևաբար այն, ինչ որ ձեզ ասվել է Հայաստան խմբակցության անունից մինչև հիմա, ուղիղ հակասության մեջ է այս հայտարարության հետ, որովհետև կրկնում եմ, հիշում եք, ձեզ անդադ ասում են, որ մինչև հիմա էլ համոզում են, որ իրանց ազգային ժողովում գտնվելը ունի մի նպատակ, իշխանափոխության նպատակը, բայց պարզվում է ազգային ժողովի հետ նույն խմբակցության պատգամավորը իր կյանքի փորձով չի տեսնում, որ ընդդիմադիր պատգամավորը պետք է իշխանություն փոխեն, այսինքն ինքը նման միսիա չունի եւ այն բոլոր քաղաքացիները, ովքեր որ հույս ունեին, որ Հայաստան խմբակցության այս պատգամավորը Արման Ղազարյանը իշխանություն պետքա փոխի ազգային ժողովում, այդ հույսը այլևս կարծում եմ պետքա չունենան, որովհետեւ մարդը հայտարարում է, որ ինքը չի տեսնում, որ ինքը պետք է իշխանություն փոխի։ Ինքը ինչ է տեսնում, ինքը ինչ պետք է անի ազգային ժողովում։ Անկեղծ ասած, ես տեղյակ չեմ, չգիտեմ, իմ օրակարգի մեջ այլ հարցեր չկան բացի իշխանափոխությունը, այսպիսով Հայաստան դաշինքի Հայաստան խմբակցության պատգամավոր, ընդդիմադիր պատգամավոր Արման Ղազարյանի ընդդիմադիր գործունեությունը այս պայծ սկսած այլևս հարցականի տակ է, սա այս մասով։ Հաջորդը Էդգար Ղազարյանը, ինչպես գիտեք, նախաձեռնել է հանդիպումների շատ, ըստ ինքը չի նախաձեռնել, ազգային ժողովի պատգամավորները, հանձնաժողովները ունեն քաղաքացիների ընդունելության օրեր, այդ օրերին Էդգար Ղազարյանը որպես քաղաքացի գրանցվել է, նախապես ասել է, ինչ օրակարգով է գալի հանդիպման, ասել է, որ իմպիչմենտի համար է գալու, իմպիչմենտի հարցը քննարկելու համար է գալիս ազգային ժողով, հանդիպումներ էր նախատեսվում, այնպիսի գել ու գազան պատգամավորներ, այնպիսի լուրջ, այսպես ասեմ, տենց տղա պատգայանիմ, ճակերտներով եմ ասում, որտեվ դա իրականության հետ իրականում մենք տեսնում ենք, որ կապ չունի, այնպեսի տենց առյուծ կտրող, վիշապ խեղդող, հսկա ջարդող,
ԱԺ ընդդիմության վրա կայֆավատալնող հենց պատգամավորների մասին է խոսքը, ինչպիսին Ռուբեն Ռուբինյանն է եւ Հակոբ Արշակյանն է։ Մենք դուք հիշում եք, Երեք Չարաչյորը իրանք տենց հելել էին, հարձակվել էին ԱԺ ընդդիմության վրա, ինչ-որ բաներ էին անում, ինչ-որ տենց այդ նույն իշխանական պատգամավորները Ռուբեն Ռուբինյանը եւ Հակոբ Արշակյանը խուճապահար փախան իրենց իսկ կողմից նախաձեռնված հանդիպումից այդ նույն պատգամավորները, ովքեր ԱԺ ընդդիմության վրա հոխորտում են, հաթաթ են տալի, գորգորում են, նստի տեղը, կշպրտեմ դուզ, ասես բաներ են ասում, այդ նույն պատգամավորները վախկոտի վարք են ցուցաբերում, երբ որ իրենց դիմաց լինում է քաղաքական ասելիքով եւ անխոցելի ասելիքով գոն մեկ մարդ ֆիզիկապես Էդգար Ղազարյանը այտենց պատրաստված այտենց բան չի, էլի, կարատեիստ չի, բան չի, իրենց վախենալու ոչ մի խնդիր չկա։ Էդգար Ղազարյանը գալիս էր իրանց հողի մեջ հանդիպեր, իրանց բնի մեջ հանդիպեր իրանց, այսինքն այնց էլ չէր որ Էդգար Ղազարյանը 100 հոգով էր գալի բան։ Բայց նույնիսկ այդ դեպքում իրանք հրաժարվեցին այդ հանդիպումից։ Կրկնում եմ, խոսքը նույն պատգամավորների մասին է, ովքեր պարբերաբար նվաստացնում են ԱԺ ընդդիմադիր պատգամավորներին։ Գիտեք տարբերությունը որն է, որտեղ ԱԺ ընդդիմադիր պատգամավորներից իրանք վտանգ չեն զգում այլևս վաղուց եւ ենթադրում եմ նույնիսկ կարող ընդհանրապես երբեք չեն զգացել վտանգ, իսկ Էդգար Ղազարյանի օրակարգից, Էդգար Ղազարյանի ասելիքից իրանք շատ լուրջ եւ մեծ վտանգ են զգում, որովհետեւ իրանք այլ ոչինչ չի մնա, եւ եթե հանդիպումը տեղի ունենար, քան կանգնել կամերաների առաջ ասել, որ իրանք թքած ունեն սահմանադրության վրա։ Դա միակ ասելիքն է, որ իրանք կարող են ասել, որովհետեւ բոլոր հղումները վարչապետի անվստահության թեմայի շուրջ դրանք սահմանադրական հղումներ են, գործող օրենսդրության հղումներ են, այսինքն ոչ մի բան մեզնից չենք անում, ճղճղան ձայնով ԱԺ ամբիոնից ելույթներ չենք ունենում, պաթոսային ինչ-որ բաներ չենք ասում, ժողովրդին որևէ ձևով խաբելու, փողոց հանելու, ավանտյուրաներ անելու ինչ-որ մտադրություն չունենք, մեր նպատակը օրինական է, մեր նպատակը անխոցելի է, մեր նպատակը անհնար է շրջանցել եւ հետեւաբար այդ նպատակի հետ առնչվելուց ազգային ժողովի падգամավորները հնարավորինս խուսափելու են, իշխանական падգամավորների մասին է խոսքը, խուսափելու են եւ փորձելու են չհանդիպեն։ Եվ խոսքը գնում է այն հիմնական այն գլադիատոր բաների մասին, падգամավորների մասին, ովքեր որ դուք իրանց հաճախ եք տեսնում ազգային ժողովի նիստերի ժամանակ, որ հելում են ամբողջ խմբակցության անունից անհասցե ինչ-որ հայտարարություններ են անում, ինչ-որ գորգորում, ճվճվում, իրենց տղամարդ են զգում։ Հարգելի ընդդիմություն, սա է իսկական օրակարգը։ Այն ինչով որ դուք զբաղվում եք, դա ոչ այլ ինչ է, քան, չգիտեմ, դա ակտիվ բուռն գործունեության իմիտացիա է։ Ձեր մինչև հիմա զբաղվածը, ինչով որ դուք զբաղվել եք, դա իմիտացիա է գործունեության։ Դուք դրանով ուզում եք սպասեք, մինչև 2026 թիվը ենթադրում եմ վստահ եք, որ չեք էլ հաղթելու 26 թվին, այլ փորձելու եք էլի մի քանի մանդատ բան անեք, փախցնեք, նորից հայտնվեք ազգային ժողով, նորից ձեր վրա գոռան, նորից բան։ Հետևաբար, արգելի հանրություն, падգամավորները լինում են իմ համար լինում են երկու տեսակ։ Լավ падգամավորը դա այն падգամավորն է, ով որ նախաձեռնում է կամ միանում է իմպիչմենտի գործընթացին, անկախ նրանից ես այդ падգամավորին սիրում եմ, չեմ սիրում, դից դուր է գալի, դուր չի գալի, կապ չունի։ Լավ падգամավոր է այդ падգամավորը, վատ падգամավորը այն падգամավորը, ով որ չի նախաձեռնում եւ չի միանում իմպիչմենտի որևէ գործընթացի։ Հիմա գլխավոր հարցին գամ, հա։ Քիչ ես Նարեկ Դալստյանի մոտ եթերում էինք, երեկվան կդիտեք հաղորդումը, այդ եթերի ընթացքում հայտնի դարձավ, որ երբ ազգային ժողովի երկու падգամավոր Հովիկ Աղազարյանը եւ Հակոբ Ասլանյանը հայտարարել են, որ սկսում են նախաձեռնություն, իմպիչմենտի նախաձեռնություն եւ վարչապետի թեկնածու են առաջադրում Էդմոն Մարուքյանին։ Քանի որ ես այդ եթերում էի եւ հեռախոսս անջատած էր, ինձ լիքը լրագրողներ են զանգել, շատ, ենթադրում եմ բոլորին նույն հարցն է հետաքրքրում, թե որն է մեր վերաբերմունքը այդ առաջադրմանը, այդ թեկնածուին եւ այլ, որտեղ մի քանի հոգու հետ ուղղակի այսպես կոնսուլտացիոն խոսացի, որպեսզի հատ
առանձին նույն բանը չասեմ, ես նաև խորհրդակցելով Էդգար Ղազարյանի հետ, տենց ուղղակի ինֆորմացիոն փոխանակում նաև անելով հայտարարում եմ հետևյալ բանը։ Ուրեմն, Արթունենք շարժումը ինքը impeachment-ի գործընթաց նախաձեռնող չի, դա ես մի քանի անգամ այսօր նաև Գալստյան Նարեկի եթերում ասեցի, երեք Աղավնիի Սուքասյանի եթերում եմ ասել, ընդդիմադիր որոշ պատգամավորներ փորձում են իրենց քաղաքական պատասխանատվությունը ցրեն, գցեն Արթունենք շարժման վրա։ Դա մեծ հաճույքով կվերցնեինք այդ պատասխանատվությունից, չէ՞ որ մենք խուսափում ենք դրանից, հաճույքով կվերցնեինք, եթե մենք լինեինք պատգամավոր, ես կամ Էդգար Ղազարյանը լինեինք պատգամավոր, մենք կնախաձեռնեինք impeachment, մենք կհայտարարեինք մեր թեկնածուի մասին ու տենց կլիներ նախաձեռնությունը, բայց ցավոք սրտի եւ նույնիսկ ես կասեի բարեբախտաբար մենք պատգամավոր չենք եւ հետեւաբար մենք չենք կարող լինել impeachment-ի գործընթացի նախաձեռնողներ։ Սա որպեսի մեկընդմիշտ փակենք այդ թեման։ Հաջորդը լրագրողներին նաեւ կխնդրեմ, երբ որ պատգամավոր եք բերում ձեր տաղավար ու այդ պատգամավորը լուրջ դեմքով ասում է, որ impeachment-ը իշխանապողության գործիքներից մեկն է, անպայման այդ պատգամավորին հարցեք, մյուս գործիքը որն է, երկրորդ գործիքը որն է։ Impeachment-ը իրականում այս պայդրությամբ իշխանապողության միակ գործիքն է, այլ ոչ գործիքներից մեկը։ Դա եւս ստախոսության մասին է վկայում այդ պատգամավորի, որ ինքը այդ ստախոսությամբ է զբաղվում, եթե տենց բան է ասում, փորձում է ինչ-որ բան խափի ֆռցնի ձեզ, ընդհանրում եմ ժողովուրդ ջան։ Էդի մի հատվածը։ Հիմա անդրադառնանք այդ երկու թեկնածուների հետ կապված այսօր նոր Էդմոն Մարուքյանն առաջադրվել եւ նոր քիչ առաջ իմացա, որ Վահան Բաբայանն առաջադրվել։ Թեկնածուների լավ կամ վատ լինելու մասին մենք որևէ կարծիք ունենալ ուղղակի չենք կարող, բացարձակ չենք կարող։ Մեր համար ցանկացած թեկնածու, որը որ կարա փոխարինի Նիկոլ Փաշինյանին, արդեն վատ չի, սենց ասեմ ձեզ։ Լավ կամ վատ թեկնածուի մասին, այսպես բանը, մոտեցումը կարող են տալ միայն եւ բացառապես վարչապետի անվստահության գործընթացի սուբյեկտները, այսինքն պատգամավորները։ Ես տեսա, որ Էդմոն Մարուքյանը նախաձեռնել է, դες դիմացավ, որտեղ ժամանակ չունեցավ, նախաձեռնել է հանդիպում ազգային ժողովի պատգամավորների հետ։ Շատ իմ համար շատ մոտեցումներ կա, որ անհասկանալի է, իհարկե, ինչի դա խմբակցությունների բանով անում, ֆորմատով անում, որովհետև impeachment-ի գործընթացը անհատապես յուրաքանչյուր պատգամավորի հետ հանդիպման եւ որոշման, այսպես ասեմ, բան է, բայց էական չի, դա իր ստրատեգիան է, ես չեմ խորանում դրա մեջ։ Ինձ դա չէ վերաբերվում ըստ էության, դարձին կարա ոչ մեկ չպատասխանի։ Բայց լավ թեկնածու է բանը Էդմոն Մարուքյանը, վատ թեկնածու է Էդմոն Մարուքյանը, լավ թեկնածու է Վահան Բաբայանը, վատ թեկնածու է Վահան Բաբայանը կամ ենթադրում եմ մենք չունենք թեկնածուներ, մինչև հիմա ինչ-որ տենց լիքը թեկնածուներ սկսենք ունենալ, այդ որոշումը կայացնում է ազգային ժողովի յուրաքանչյուր պատգամավոր։ Մենք այդ որոշման հետ Արթունենք շարժումը որևիցե առնչություն, որևիցե ներգործություն, որևիցե դաժե կարծում եմ մենք նույնիսկ կխուսափենք որևիցե կարծիք հայտնելու, որովհետև այդ լավ ու վատը դա մենք չենք որոշում։ Հետևաբար մենք քիթներս չենք խոթի այնտեղ, որտեղ որոշողները մենք չենք։ Հարգելի լրագրողներ, հարգելի հանրություն, եթե ուզում եք իմանալ լավ թե վատ թեկնածու է Էդմոն Մարուքյանը, լավ թե վատ թեկնածու է Վահան Բաբայանը, լավ թե վատ թեկնածու է Պողոս Կիրակոսյանը եւ այլն, այդ հարցով խնդրում եմ դիմել ազգային ժողովի պատգամավորներին։ Ազգային ժողովի պատգամավորները հուսով եմ կհանդիպեն այդ թեկնածուների հետ եւ իրանք կարծիքը կասեն։ Մենք արդեն որպես հանրություն կդիրքավորվենք ազգային ժողովի պատգամավորների հայտնած կարծիքի ուղղությամբ, այսինքն նայած ինչ կարծիք կհայտնեն, այդ կարծիքը մի հատ կծանոթանանք, կհասկանանք ու մեր դիրքորոշումը կհայտնենք։ Հիշեցնում եմ, որ մեր բոլորի խնդիրը ազատվել Նիկոլ Փաշինյանից, ազատվել Նիկոլ Փաշինյանի իշխանությունից։ Ինչքանով է
անկեղծ Հովիկ Աղազարյանի եւ Հակոբ Ասլանյանի նախաձեռնությունը իմ կարծիքով մախաթը պարկում երկար չես կարող թաքցնել, եթե այն կա պարկում։ Եթե ինչ-որ ոչ ազնիվ, անազնիվ ինչ-որ մոտեցումներ կան, ապա մենք այդ մասին մեր բոլորի աչքի առաջա տեղի ունենալու, մենք այդ մասին ցենց կիմանանք, կհասկանանք, գնահատականը կտանք, կանցնենք առաջ։ Այս պայդրությամբ գոյություն ունի առաջադրված երկու տեխնացու, այդ երկու տեխնացուների շուրջ թող ազգային ժողովի падգամավորները երրորդը կլինի, երրորդով թող խոսան, չորրորդը կլինի, չորրորդով խոսան, կարող է պատիվ ունենը իր տեխնացուին առաջադրում, կարող է Հայաստան խմբակցությունը ի վերջո իր տեխնացուին առաջադրում, նախաձեռնությունների սահմանափակում քանակային գոյություն չունի։ Լավ նորություն այն է, որ գործընթացը, որ չկար 4 տարի, հիմա արդեն կա, հիմա արդեն կա նույնիսկ ոչ մեկ հատ, արդեն մի քանի հատ կա եւ կարծում եմ ավելի բան կլինի։ Ի վերջո վստահ եմ, որ ունեմ վստահություն, այդ նույն Հովիկ Աղազարյան հենց մոտիվացիայի մասով, որպեսզի վերջնական ասեմ, որ եթե լինի ավելի շատ ստորագրությունների արժանացած impeachment-ի նախաձեռնություն, ենթադրում եմ ոչինչ չի խանգարելու Հովիկ Աղազարյանին եւ Հակոբ Ասլանյանին իրանց վարչապետի տեխնացուն, եթե ավելի քիչ երկու ստորագրությունից ավել չհավաքի, ոչինչ չի խանգարում միանալ այլ նախաձեռնությանը։ Ինձ թվում է դա նորմալ արդար ակնկալիք կլինի։ Եթե իրանց նախաձեռնությունը շատ ձայներ եւ ստորագրություններ կհավաքի, ինձ թվում է նորմալ արդար ակնկալիք կլինի, որ մնացած բոլորը, ովքեր որ քիչ մանր փոքր տենց ինչ-որ մի ձայնանոց նախաձեռնություն են, միանան այդ նախաձեռնությունը։ Իմ համար լրիվ մեկ է, անկեղծ եմ ասում Ժողովուրդ ջան։ Ես վերաբերմունք չունեմ, вообще, ընդհանրապես վերաբերմունք չունեմ։ Իմ համար կարևոր է, որպեսզի ընդդիմությունը հնարավորինս շուտ ուշքի գա, այդ լեթարգիական քնից զարթնի, հասկանա, որ այլևս երբեք impeachment-ի օրակարգը չի սպառվելու, չի լռելու, չի մարելու, տենց ինչ-որ բաներ էր այն օրը մի հատ այլի Հայաստան խմբակցության դեպուտատներից մի հոգի Արտուր Խաչատրյան անուն ազգանունով բանանում հայտարարում, որ մարել է, ես մարել է, շատ լավ շնորհավորում եմ ձեզ, մարել է, շարունակեք ձեր կյանքով ապրել, ուրեմն մարել է։ Մարած շարժումների հետ իմ կարծիքով որևէ խնդիր չունեք դուք առնչվելու։ Ինչը արդեն ժամանակը ցույց կտա, ինչն է մարել։ Այդ իրական օրակարգից փախնող падգամավորներն են մարել, թե impeachment-ի օրակարգն է մարել։ Այդ ժամանակը ցույց կտա, մենք բոլորս դա կտեսնենք։ Ժողովուրդ ջան, սիրով ուզում եմ ձեզ ասեմ, որ սա իրականում վատ լուր չի, դաժե լավ լուր է, չկար նախաձեռնություն, հիմա կա նախաձեռնություն։ Եթե ընդդիմադիրները դեմ են այս նախաձեռնությանը, ենթադրում եմ, որ իրանք կունենան իրանց տեխնացուն, իրանց նախաձեռնությունը կսկսեն դեմ արտահայտվել է, ձև պետք է արտահայտվի, որ տիպը ես սրան դեմ եմ, այս սրան եմ կողմ։ Հետո եթե այդ դեմի ու կողմի բանը մոտիվացիա չի լում այլ տեխնացիով, այլ նախաձեռնությամբ, դա իմ կարծիքով լուրջ չի, այսինքն ուղղակի դեմ լինելու համար, դա նշանակում է կողմ լինել Նիկոլ Փաշինյանին, ուրիշ ոչ մի բան։ Ես հաջողություն եմ մաղթում բոլոր տեխնացուներին, այս պահին առաջադրված, առաջադրվելիք, չգիտեմ, բոլոր տեխնացուներին հաջողություն եմ մաղթում։ Ուզում եմ, որ մենք մի քայլով եւս մոտենանք Նիկոլ Փաշինյանի հեռացման օրման։ Իհարկե ցանկալի կլներ, որ ընդդիմությունը, կրկնում եմ, զարթներ այդ լեթարգիական քնից, այդ անգործությունից, այդ ազգային ժողովում ամեն չորեքշաբթի օրը բրթելուց, շոր նվաստացումներից ու ստորացումներից, որը ուղիղ եթերով մենք տեսնում ենք ոնց են ԿՊԱ-կան падգամավորները, ասենք ընդդիմադիր Թադևոս Ավետիսյանին ասում, այ Թադևոս Ավետիսյան, թե Ավետիս Թադևոսյան, ինչ-որ sense բաներ, տեսնում ենք, որ լավ էլ, ասենք օրինակ մի ուրիշ ընդդիմադիր падգամավոր Գառնիկ Դանիելյանը նորմալ պայստկեքի մեջ է Շվեդիա բան եւ այլն նույն ԿՊԱ-ականների հետ գնաց է նորմալ կանգնել է այդ պայստկին նկարվել է նույն ԿՊԱ-ականները, որոնք իրանց կուսակցի վրա էին հարձակվել, որ լուսահոգի մայրի հետ, ասենք Վլադիմիր Ջանի մասին է խոսքը գնում։ Այսինքն մենք տեսնում ենք sense ինչ-որ իրավիճակներ եւ տեսնում ենք, որ պայքարի իմիտացիոներ լավ կլիներ
իհարկե ավելի հաճելի կլիներ, որ ընդդիմությունը զարթներ եւ ինքը աներ, բայց դե իմ ընդդիմությունը չի զարթնել, ուրիշ մարդիկ են զարթնել ընդդիմությունի քնած լինելու արդյունքում անում են, լավ են անում, շատ լավ են անում։ Ես ասում եմ, ողջունում եմ եւ հաջողություն եմ մաղթում բոլոր տեխնացուներին, անկախ նրանց նկատմամբ ունեցած իմ անձնական անհատական վերաբերմունքից։ Ես անձամբ Էդմոն Մարուքյանին վերաբերվում եմ շատ վատ, Վահան Բաբյանին շատ նեյտրալ, առանձնապես ոգևորված չեմ, բայց այդ իմ անձնական վերաբերմունքը դա իմ անձնական վերաբերմունքն է, գործընթացի հետ կապ չունի, բացարձակապես դրանով չի պայմանավորված ոչ մի բան։ Կարում եք ձեր տեխնացուին դրեք, ձեր տեխնացիով մտեք կռիվ տանք, ես էլ կօգնեմ կմիանամ։ Չեք կարում, ուրեմն համակերպվեք այս իրականության հետ, որտեղ ընդդիմությունը չունի տեխնացու, ինչի իդեպ կարծում եմ տենց չի։ Եվ տեխնացուներ ունեն ուրիշ մարդիկ։ Հուսով եմ սա եւս մի ազդակ կլինի մեր ընդդիմության համար, որպեսզի այդ ընդդիմությունը սթափվի։ Արման Ղազարյանի նման ընդդիմադիր պատգամավորները, ովքեր իրանց կյանքի ու մնացած փորձով երբեք չեն տեսել, որ ընդդիմադիր պատգամավորների իշխանություն պետք է փոխեն։ Հիշեցնեմ, որ իրանց դաշինքը լրագրողն է հիշեցնում, դաշինքի ընտրողները ձայն են տվել իշխանապողության նպատակով, լրագրողն է հիշեցնում, ինքը ասում է չկա տես բան ախպետ։ Իշխանությունը ով է փոխելու, մենք չենք փոխելու։ Հուսով եմ Արման Ղազարյանի նման ընդդիմադիր պատգամավորների գործունեության արդյունքում մենք ավելի վատ նախադեպերի առաջ չենք կանգնի։ Հուսով եմ Հայաստան խմբակցությունը եւ պատիվ ունեմ խմբակցությունը կթարգեն անիմաստ եւ այս բանը հակամարտությունը համենայն դեպս պատիվ ունեմից նման այսպես քայլ տեսել եմ, իրենք դուռը բաց պահեցին բանակցության համար, տեխնացու չառաջադրելով, բայց արդեն ոնց որ մոտենում է առաջադրման պահը։ Հուսով եմ այդ ամեն ինչը արագ կհաղթահարվի, ավելի լավ հետաքրքիր տեխնացուներ մենք կունենանք, դրանց կկպնենք իրար հետ ու կհաղթենք, ինչպես եւ մենք ասել էինք ու եւ ասում ենք իմպիչմենտի օրակարգից խուսափել անհնար։ Դա եթե օրակարգին պետք է միանալ, կպնել եւ ստանալ քաղաքական դիվիդենդներ, կոչ եմ անում բոլոր ընդդիմադիր քաղաքական ուժերին։ Մենք քաղաքական դիվիդենդների բացարձակապես որևիցե կարիք չունենք, որտեղ ոչ ես, ոչ Էդգար Ղազարյանը քաղաքական ուժ չենք ներկայացնում ու անձամբ ես իմ գործունեությունը հրապարակային կսահմանափակեմ, երևի ընդհանրում եմ կսահմանափակեմ այս իմպիչմենտի գործընթացի բանով շրջանակներում։ Այսքանը լավ եղեք, ամեն մեկը սիրելի ընդդիմադիր ժողովուրդ, ամեն մեկը ձեր ընդդիմադիր ուժին գնացեք բզեք, քնից հանեք, թող զարթնեն, նորմալ կռիվ տան պարապ չնստեն իրենց տեղերում, քանի որ ստացվում է, որ երբ որ ձեր կարիք ունեն, որ կանգնեն փողոցում ժողովուրդ հավաքեն, ձեզ հավաքեն ու լուրջ ելույթներ ունենան, վաղ ձեր ոտերն են ընկնում, երբ որ ձեր կարիք ունեն, որ դուք քվետակ, որ իրանք ձեզ խափեն, ասեն գալիս ենք իշխանապողություն անենք, տալիս եք, հետո վերջում այսպես հարցազրույցներ են տալիս Արման Ղազարյանի նման, որ ինչ իշխանության փոփոխություն ընդդիմությունը երբեք չի արել։ Բա ով է արել իշխանության փոփոխությունը ըստ հանճարեղ Արման Ղազարյանի, ով է արել։ Իշխանությունն է արել իշխանության փոփոխություն։ Եվ եթե այդ կարծիքին էր Արման Ղազարյանը, ի սկզբանե դեպքում ոնց է նա հայտնվել Հայաստան խմբակցության պատգամավորների շարքում, ընդհանրապես Հայաստան դաշինքի ցուցակում, ով է իրան բերել Հայաստան դաշինքի ցուցակ։